Вокально-хореографический ансамбль «Истоки», город Долгопрудный, художественный руководитель Нелли Даниэлян. Каманча Саят Нова. Բարև ողջույն Քամանչյան, եղերեսական ղեկավար Նելի Դանիելյան. Ամեն սազի մեջ եմ գոված, դու ընդհանամ տասնիս Քամանչյան, նակած մարդը քիչ չի տեսնի, Նախազ մարդըն քիչ չի տեսնի, դու նրավասնիս Քամանչյա, հաստարա էլ նավորելու, էդիվն հասնիս Քամանչյա, քիզ ինձնից ով անախլի աշուղի Սնիս Քամանչյա, քիզ ինձնից ով կանախլի աշուղի վասնիս Քամանչյա. Շատ տխուր սիրտ ու խնդացնիս, Կտրիս հիվանդի դողը, Եպ կաղցր ձայնդ վիր կոնիս, Բաց կուլի հիտատ խաղողը, Եպ կաղցր ձայնդ վիր կոնիս, Բաց կուլի հիտատ խաղողը, Խաղխին է սիլթի Սին ապրիք ու աձևը, քանի սաղ է Սայատ Նովեն, շատ բան կուտեսնիս Քամանչյա, քանի սաղ է Սայատ Նովեն, շատ բան կուտեսնիս Քամանչյա. Вокально-хореографический ансамбль «Истоки».